Են ասեմ, որ Այուի ճակատը լինելով իշխանությունների կողմից հողանավորվող ճակատ, ավելի ուժեղ դիրքերից է հանդես գալիս, որովհետև գիտեք, բոլոր ռեսուրսները իրենց ձեռքում են, իրենք են վերահսկում, և եթե իրենք անջատ գործեն, ապա դա իրենք չի վնասի, բայց ոչի պարագայում ես կտում եմ, որ եթե ոչը պարակտված է գործում, այս առումով իրենց կվնասեն։ Ես կտում եմ, որ ընդդիմությունը, որը բավական թույլ է Գագիկ Ծաղուկյանի ԲԳԻ կազմականդումից հետո, իրեն չպետք է մեծ շռայլությունը թույլ տար, և այսպես անջատ գործեր, դադրելով, որ ինքը որոշեց հաջողության կազմի։ Բացի դրանից մեր ընդդիմադիր կուսակցությունները նաև շատ լավ գիտեն, որ հասարակության կողմից անվստահություն կա, և դա միայն չի վերաբերում կներեք ընդդիմության, սա վերաբերում է նաև Հայաստանում գործող բոլոր քաղաքական կուսակցություններին, որովհետև վերջին մեկ կես երկու տարիների ընթացքում տեղի ունեցող կողմի դասերը ցույց են տալիս, որ մեր կուսակցությունները բավական հեռու են ժողովրդի կարիքները հաշվի առնելուց, իսկ եթե մոդեն, ապա շատ քիչ ռեսուրսներ ունեն այդ կարիքներին արձագանքելու պահով, և իշխանություն հասարակություն այդ բախումների ժամանակ չագերտավոր, երբ որ իշխանությունը ցանկանում է կենսաթոշակային բարեփոխումներ կատարել, բարձրացնել էլեկտրոէներգիայի կինը, բարձրացնել տրանսպորտի սակագնի կինը, մենք տեսանք, որ ընդդիմադիր կուսակցություններ, և որից է քաղաքական ուժ, չկարողացավ որից է արդյունքի հասնել։ Այստեղ հաղթանակը մեծ մասամբ տարան հասարակական ակտիվիստները, քաղաքացիական ակտիվիստները և հասարակական կազմակերպությունները, և ժողովրդի մոտ թերահավատություն կա ընդհանրապես քաղաքական ուժում գործող ակտիվի նկատմամբ։ Սա պայմանավորված է թե իշխանությունների կողմից կատարված քայլերի պահով, որ ընդդիմությունը մարգինալացվեց, թե հենց ընդդիմությունը իր ֆինանսական հնարավորությունները հաշվի առնելով չի կարող ավելի ակտիվ գործել, իսկ ֆինանսները շատ մեծ կարևոր բաղադրիչ են քաղաքական ոլորտում, որովհետև եթե իշխանություններին ֆինանսները պետք են, ապա ընդդիմությունը դա կրկնակի է պետք, որովհետև իշխանությունը բացի ֆինանսներ ունենալուց նաև ունի իշխանություն, և ինքը միշտ ուժեղ դիրքերից է հանդես գալիս, իսկ ընդդիմությունը պետք է պայքարի, և այդ ուժեղ դիրքերի և իշխանությունների կողմից կիրառվող ֆինանսական լծակներիդ է։ Ես կտում եմ, որ ընդդիմության պարակտված հանդես գալը իհարկե իրեն վնաս կհասցնի, ինչպես նաև ես կտում եմ, որ այստեղ նաև շատ կարևոր է, թե ինչ դիրքորոշում ունեն մեր հասարակական կազմակերպությունները, որոնք պայքարի փորձ ունեն իշխանությունների դեմ, կոպիտ ասած, և ինչ դիրքորոշում ունեն մեր քաղաքացիական ակտիվիստները, որովհետև նրանց դիրքորոշումը շատ կարևոր է, որովհետև նրանց դիրքորոշման շնորհիվ է, որ իշխանությունները շատ դեպքերում գնում են զիջումների, թե էլեկտրոէներգիայի թանկացման պահով, թե տրանսպորտի թանկացման պահով, հասարակական հասարակությունը հենց նրանց է ավելի շատ վստահում, քան քաղաքական ուժերի, որտեղ քաղաքական ուժերը որևից է կարևոր, ուրեմն, գործ չարեցին։ Մենք ավելի շատ պետք է ռեալ լինենք, և 96 թվականից սկսած մենք այդ իշխանապողության մասին լսում ենք, բայց ոչ հասարակությունը, ոչ էլ որևից է մեկ այդ իշխանապողությունը չտեսավ։ Ամեն մարդ պայքարում է, ամեն քաղաքական ուժ պայքարում է, ունի իր երազանքները, ես սա ծրագիր էլ չեմ անվանում, երազանք, կուսակցություններ, որոնք ազգային ժողովում ներկայացված են 4-5 հոգով, ֆրակցիաներ, որոնք բացարձակ գոյություն չունեն, որպես այդպիսին վառ պայծառ անհատներ են, բայց ֆրակցիա չկա, իսկ անհատի պայքարը իշխանության դեմ, դա ոնց որ գյումրեցին է ասում, ձեռքով բզին խմես։ Իմաստ է, ասեք, թե հայտարարեցին, որ իշխանապողություն են անելու ամսի մեկին հետո, այդ իշխանապողությունը լինելու է։ Ես ուրախ եմ, որ իրենք հավատում եմ, գոնե իրենց ասացին, բայց հասարակությանը խապել հնարավոր չէ, հասարակությունը այդպիսի իշխանապողությունը բազմաթիվ է տեսել։ Վերջին օրինակները դա Ռաֆի Օվանիսյանի իշխանապողությունն էր, որ նա վարձվեցի ձեռնագաբերտում Գասպարյան Ովայի հետ, ոստիկանապետի հետ աղոթքով, վերջացրած Գագիկ Ծառուկյանի իշխանապողությունը, որ նա վարձվեց փետրվարի 12-ին Սերժ Սարգսյանի ելույթով։
եթե այդ տիպի մարդիկ, որոնք բավական մեծ հարգանք եւ պատիվ ունեին հասարակության մեջ, չկարողացան դա կազմակերպել սեմեստրը մեկ անգամ հարցազրույց տվող քաղաքական կուսակցության լիդերը կարող է դա անել։ Այս ժամանակ այս պահի դրությամբ, եթե նույն կերպ շարունակվի, ապա կանցնի, որովհետև ես չեմ տեսնում, որ ուզի ակտիվություն ընդդիմադիրների կողմից շատ մեծ քննարկում, թե ուզի մարզերում, չեմ տեսնում, հիմա դեռ չկա, բայց քաղաքականությունը շատ բարդ երևույթ է, կարող են ֆորս մաժորային իրավիճակներ լինել, ոչոք չի հավատում, որ էլեկտրոէներգիայի դեմ թանգարանը կարող է հաջողություն ունենալ, բայց ունեցավ, կարող է իշխանություններն էլ էին կանգնած այդ ամենի չիքունքում, բայց ունեցավ։